Mer sishnura kalutsun ha tesele meri can gerelem çeyre vishnura kalutsun ban. Ha. Gerelem te Ha ya ke digren can du patasana. şad la martes u hakika ne sor dem kış çem batsum. Ոչ ինչ չեմ նկարում ենել, եթե չնայած դե բադմանը չեն կանում, չեն կանում, Չէ, ոչ փոքրեն պատասխանել տալու, ոչ ես կարելի են իհարկե, կանում. իհարկե պատասխանել ես ինձ։ Հա, ուզում եմ ասեմ, որ բացես էլ բադման չկա, մեկ ուրիշ թե բացես էֆիրանես նկարող է քո մոտ էլ կնկարի։ Բայց մենք բադման չենք էլ անում, բաթել ենք խաղում, քփուր չենք տալը, մարկա չենք վիրավորում, չենք նեղացնում։ Խփի բանը, խփի ցավը տանեմ այդ բացելի կնոպքին, խփի թող այդ հա։ Արի, Քեզի կանչել եմ խաղալ, գրելեմ։ դի խաղան։ Հաբա քեզի կանչել եմ որ խաղանք, մեռնեմ ջանից։ Խփի։ Ո՞նց են դի անում։ Հա, բա ինչի չի գալիս։ Կնոպքեն։ Ես էլ չգիտեմ, դու մտածում ես ես գիտեմ։ Ուրա ո՞նց են անում։ Բախի չի տալը, մստե կարմիր գույնի բդի բան տալ։ Հələ մոտդ կարմիր գույնի բան կա, լխփի էդի։ Դա սպասի, ես տեսնեմ, ստացվում է, թե չէ։ Դա ցավը տանամ։ Ահեն, ստացվա, մեռնեմ ջանի։ Դե քո նկարը տա դրած Մերիկո ջան։ Այո, ես ի՞նչ աղավորա ձեր կապերը։ Չի լսվում, իմ մոտը լավ է, իմ մոտը Wi-Fi-ն ուժեղ է։ Հա, ոնց։ Երևի ինձնից է։ Հա։ Չէ, չէ, իմ մոտ ուժեղ է, ցավը տանը։ Մերսի, ժողովուրդ ջան, նվերների համար։ Մերիկո ջան, դու որտեղ է աղջիկը, ցավը տանեմ, հա։ 31 հա, ցավը տնացած ես երեխա բան կա։ Ամուսնացած եմ, երկու աղջիկ, մի տղա ունեմ։ Աստված պայ, աստված պայ, Մերիկո ջան, շնորհակալություն, ես մեծ երեխաներ ունեմ։ Քան տարեկան են։ 14 տղես, հիսա 10-րդ դասարան։ Հա, հա։ Բաց էլի մատ քեզիկ տենա, մտե բաց բան չկա, ոչինչ, որ նկարեն են մենք բաց բան չկա։ Չէ, Տիգրան ջան։ Չէ, չէ, ես գիտեմ, որ բաց բան չեք անում, այնպես չէ, որ դու առաջի մարդն ես, ես ընդհանրապես չեմ բացում իմ դեմքը։ Բոլորն էլ գիտեմ, որ չեն բացում։ Հա, նկարի մեջի աղջիկն ես, նկարի բացեմ։ Հա, իհարկե, նկարի վիդեոների մեջի աղջիկն եմ, հա։ Հեսա մտնեմ ուսումնասիրեմ, լայք եմ քեզի բան անեմ, հեսա որ փագեմ երկու ժամից։ Շնորհակալություն Տիգրան ջան, շնորհակալություն։ Հա, մի վարկյանից կներես Տիգրան ջան, մի հատ տեսնեմ ինձ ինչ են գրում։ Հիասթափված մատկանցիս, դու այսօր ահագին ինձնից նեղացել ես։ Կպար գոստի, ինչի կպա, ես ես այն, հիմա ասում ես դու ես որոշում քո էֆիրը ում հրավիրես, ում չհրավիրես, հետո գրում ես յախ, այդ էլ գործ չունես իմ հետ, ինչու ես այդպիսի բաներ գրում, հա։ Ով ասենք չգիտեմ, որը ո՞նց թելադրում ա, որը ո՞նց ինչ ուզում եք նեղանում եք գնում եք, ինչի ես չհասկանում։ Ինչ հալ է դու՞մ ես աչոտալը մտե։ Սկսվեց, սկսվեց, նեղանում են, ես իմ ասում են, էլ չխոսաս, էլ գործ չունես, ինչու հրավիրեցիր էս մարդուն, ինչու հրավիրեցիր են մարդուն, այդպես։ Հա, դե լավ, դու խոսա, ես գնացի, հա։ Նեղվը մեն, որ իմ հետ բաթել ես խաղեմ, հա։ Չէ, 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 ընդհանրապես մի քիչ առաջ էլ գոստի է հրավիրել, զրուցում էի, ասում էին, դե լավ, դու խոսա, մենք գնացի, մենք գնացինք, մենք գործ չունենք, այսպես չգիտեմ ինչ ա պատահել մարդկանց այլ չեն դրս։ Գժվել են, ցնդվել են, խառը վիճակ ա մոտները, երևի շատ վարք ու պարք ունեն, այնտեղ ցնդվել են։ Մի վարկյան Տիգրան ջան, ժողովուրդ ջան, ինձ ոչինչ փոխանցեք, ես չար մարդ չեմ, ես ոչինչ չեմ ասելու, իմ դաստիարակությունս այնքան բարձր ա, որ ձեր գրածները ինձ մենակ կարան վիրավորեն, իրոք կարան ինձ վիրավորել, ինձ վատքան չուներեք, դուրս եկեք, իմ էֆիրը դուրս եկեք, որովհետև դա կլինի իմ վերջի էֆիրը, որ ես կանեմ, եթե հիմա ինձ մի հատ վատ բան գրեք, ես դուրս կգամ ու էլ չեմ մտնի, ուղակի խնդրում եմ ձեզ, ոչինչ մի գրեք։ Համի կարանա զիբիլ գրի նա, դուրը մտի հլնես էլ չմ մտնես։ Ռավակացեն անեմ, սարկում են։ Դե հա, իհարկե։ Նրվայն ասեն խոսած նկար են բան, էլի ջոգում ես, բանի տեղ մի դիր։ Արհամարի։ Դրանց նայմ ուսրի աշկերով, զիբիլի։ Խուժաներ են դրանք, ուսրներ են։ Մերիկո ջան։
Մեր որ բանը լինի հլնես, չէ՞, բանը մի հատ էջից գրի, գիտես խեմ ասում։ Մերիկո ջան, որ 15000 պատպիսկա կա, որ չընգնեմ անգամ, գրի, որ ես մի անգամից հա, այնտեղով էլ կգրվենք, խոսանք։ Եղա՞վ։ Հա, Տիգրան ջան, սպասի մի հատ։ Երևի ես մի հատ սև ցուցակ գցեմ, ես հիմարներին, ես անդաստիրակներին, այլանդակներին։ Այլանդակ լկտի տականք են դրանք, քիչ չորնի թողեթան։ Դրանք գցեմ ես այս, դրանք չեն հասել դաստիրակեն։ Գնացի էսի ինչերով են զբաղվել դրանց մերերը, ժողում ես։ Չքան է կան շնորք։ Աշնոր լակտիներ։ Հիմա էսա քեզ է կգցեմ չորնի, որ հիմա որ իմանաս ով ինչ ա անում, ահա, այտենց հերթով կգցեմ չորնի ձեզ։ Հա, որպեսի ճամփի թողեթան, որպես զիբիլ։ Այտենց հերթով կգցեմ չորնի ձեզ։ Հա, որպեսի ճամփի թողեթան, որպես զիբիլ։ Ճամփի թողեթան, որպես զիբիլի հայլանդակ մարտիկ են։ Բարև աղբյուր։ Բարև աղբյուր ջան։ Ո՞նց ես։ Լավ, ցավը տանեմ, դու ո՞նց ես։ Ահա, որոշեցի կողնյան բաթը նա։ Մի խոսքով, այսքան ճանգեց հիմա ես բաթը որոշեցի մի հատ իրար հետ բաթը կազմակերպենք, մենք ո՞նց են։ Գնաստ աղբյուրս հետ եկա։ Աղբյուրս, հա։ Աղբյուրս, ուրախ եմ։ Այսինքն ես ցույց եմ տալու բոլորը պատասխանը, ալե բոլորը վախի ժողով։ Մտածակը բոլորը են, հա՞։ Դե ասում եմ, քիչ բոլորը արա, դե վաճային կոնտենտը հումորային է, էլի։ Հումորային վիզիոներ ենք մենք անում, դրան են մի քիչ բոլորը արա։ Նորմալ է, ես 24 ժամ։ Հա, դու կոմոտը որ վիդեոներ ես գցում, հա՞։ Հա, ի վիդեոները վաճը հումորային է, էլի։ Բդրան ծասարը հետի վիդեոների մեջ ենք ոչեր անում, ստե բաթել են խաղը մարայի հոգնածներ։ Ինչ ստե բդի ոչեր արվի։ Կաղա անենք միամիտ շփրտեն գրկեն։ Ընկեր։ Նուրախ մին երոս ենք աղբեցան։ Ժողովուրդ ջան, մի քիչ աղբեց եղեք, 3 րոպե ա մնաց, այսինքն շատ է չմնաց, բայց ոչ։ Մերսի ժողովուրդ ջան, նվերն իր մար մերսի ցավը դնում։ Ոչեր։ Ասա բոլցեր անենք, տնեցիկով կգրգռվեք, արայի հոգնածներ։ Իկոն մասսի, սա ընդան արթնում են մասսից, էս հաղթել։ Պրոշանից եմ, պրոստոմի մասսից եմ մնում։ Հա, մասսից եմ հանել։ Դանգեր ջան։ Իս պիտանի է, ինակ ոչմ սովորական պատարկա պտի գա, ժողովուրդ ջան, որ դու բլդի իս պիտանի, հիմա սպասում ենք տենանք կլնի այդ ամեն ինչ թե չէ։ Ես էլ որ վարչեր պետք գցեն, որ դուբլվի, հա։ Երկուս քիչ ամ։ Ասեք դե ժողովուրդ ջան, վարչերի մամենտը գցեք։ Մնաց դուբլվի։ Ինք հացը ապրեք, ապրեք, ցամները տանեմ, ապրեք։ Ամեր մոտ էլ համարյա 4 օր է, բայց դե քանակը կապչունի։ Սյո, իսպիտանին լրացավ, ապրեք շատ։ Ահա, հիմա դուբլվում է։ Ապրեք ժողովուրդ ջան, ապրեք։ Քիչ մնաց։ Մերսի, մերսի, ցավները տանեմ նվերների համար։ Դայքո նվերներ, ոսը միշտ սաղ դուբլվում է, հա, բան չի մնա։ 15 վարկյան է մնաց, այս ընթացքում ինչ ուղարկում ենք, դուբլվում է։ Մերսի, ցավները տանեմ, մերսի։ Ապրեք ժողովուրդ ջան, ապրեք։ Դեմը զարիկով կուղարկի այախպեր, ապրես ցավը տանեմ։ Մենք էլ այդ աստիճանից ենք դարձել։ Աբրեք։ Ահա, համարյա աստում ենք։ Քիչ մնաց։ Աբրես վարժեն, աբրես աղբերես։ Մի րոպե ու կես ա մնաց, ոչում վերջի ինտրիգային պահն ա։ Ես դաժեր եմ, ես հավատում։ Բարև Սոֆի ջան, ո՞նց է, ցավը տանեմ, ի՞նչ կա, չկա, առողջականդ լավ ա, ազիզ։ Ոչինչ, կգրում ենք, դե կարևորը մասնակցությունն ա, մի ժողովուրդ ջան։ Մի րոպե մնաց։ Մերսի, ցավները տանեմ նվերների համար։
Լավ ենք, ապրես։ Լավ, դու ոնց ես։ Լավ եմ, Սոֆի ջան, մերսի, ցավ է տանեմ։ Դու ասա, առողջականդ լավ է։ Մերսի, ժողովուրդ ջան, մերսի նորների մար։ Որ անգամ ասեմ, Սայաթն ով է, ամի ծաղապրի կորնի։ Հավա, բայց դե Սայաթն ով է, ապրես, ցավ է տանեմ, ապրես։ Հա, ոնց որ անցան։ Կարելու ես ախտերս, ինչ այլել։ Այդ քո ասած վագը ռարլուս մարլուս էլ կարա միամիտ կցնենք երան սպասելի խես։ Ընդլե։ Սիժորը բուրջան, մերսի նվերների մարցավներ է տանում։ Դուքները սպաս կարեն, չեմ կարեմ կարեն եմ մեզ այս այդ նովը։ Անձր, 2000 համարը մնաց 5 վարկյան։ Ապրես, ապրես, ավետ տանում, ապրես։ տարբերությունը քիչ էր, բայց դե կրինք, ոչինչ։ Ապրես Տիկո ջան, ապրես, ախպերես։ Ջիգարով ջան, լավ ապրես։ Լավ ախպերես։